Հեսուի որդի սիրակի իմաստություն գլուխ առաջին իմաստության խորուրդը Բովանդակ իմաստությունը տիրոջից է եւ այն հավիտյան կմնա նրա հետ Ով կարող է հաշվել երբևէ ծովի ավազը անձրենների շիթերը եւ հավիտենության օրերը Ով կարող է քննել երկնքի բարձրությունը երկրի լայնությունը Եվ իմաստության խորքերը։ Իմաստությունը ստեղծվեց ամեն ինչից առաջ։ Զգոնությունը եւ հանճարը ի հավիտենից կային։ Իմաստության աղբյուրը բարձյալ Աստծո խոսքն է, եւ նրա ճանապարհները հավիտենական պատգամները։ Իմաստության արմատները նրա մեջ հայտնվեցին։ Ում տրվեց իմաստության գիտությունը, եւ ով հասկացավ նրա արվեստը։ Իմաստությունը մեկ է եւ խիստ ահեղ, որ նստում է իր գովության աթոռին։ Ինքը Տերը հաստատեց այն, տեսավ եւ չափեց այն եւ հեղեց իր գործերի վրա։ Ամեն մարմնի վրա ըստ իր պարգևի եւ այն բաշխեց իր սիրելիներին։ Տիրոջ հանդեպ երկյուղը փառք է եւ բարձանք, ուրախություն է եւ ցնծության պսակ։ Տիրոջ հանդեպ երկյուղը զվարճացնում է սիրտը եւ պարգևում ուրախություն, խնդություն եւ երկար կյանք։ Ով երկյուղ է կրում տիրոջից, նա բարիք կստանա հետո եւ իր վախճանի օրը կորշնվի։ Տիրոջ հանդեպ երկյուղը տիրոջ պարգևն է, որ հաստատվում է սիրո ճանապարհներին։ Տիրոջ հանդեպ սերը փառավոր իմաստությունը եւ ում կամենում է Տերը շնորհում է համաձայն իր հայեցողության։ Իմաստության սկիզբը երկյուղն է տիրոջից, որ հավատացյալների համար հաստատվել է մայրական արգանդից ի վեր, մարդկանց հետ բնավորվել է հավիտենական հիմքից և հավատարիմ կմնա նրանց սերունդի հետ։ Իմաստության լրումը երկյուղն է տիրոջից, այն կսնի մարդկանց իր պտուղներով։ Մարդու ամբողջ տունը կլցնի ցանկալի բաներով, Եշտեմարանները նրա վաստակով լինել համբերատար եւ զուսպ։ Իմաստության պսակը տիրոջ հանդեպ երկյուղ։ Նա է, որ ծլեցնում է խաղաղություն եւ կատարյալ առողջություն, տեսնում եւ քննում է ամեն բան։ Նա է, որ բխեցրեց իմաստունի խրատը եւ գիտությունը, բարձրացրեց նրա փառքը, ովքեր ունեն այն։ Իմաստության արմատը երկյուղն է տիրոջից, եւ նրա ոսթերը երկար կյանք։ Տիրոջ հանդեպ երկյուղը վանում է մեղքը, իսկ երկյուղ չունեցողը չի կարող արդարանալ։ Անիրավ զայրույթը չի կարող արդարանալ, քանզի նրա զայրույթի ընթացքը նրան տանում է դեպի կործանում։ Համբերատարը միաժամանակ զսպում է իրեն, եւ հետո դարձյալ ուրախությունը տիրում է նրան։ Նա միաժամանակ կթաքցնի իր խոսքերը եւ շատերի շուրթերը կպատմեն նրա իմաստության մասին։ Իմաստության գանձերի մեջ խրատի առակներ կան։ Մեղավորի համար աստվածպաշտությունը գարշելի է։ Եթե իմաստության ես ձգտում, պահիր տիրոջ պատվիրանները եւ Տերը քեզ կպարգևի այն։ Արդարել իմաստությունն ու խրատը երկյուղն է տիրոջից։ Եվ հավատը ու հեզությունը հաճելի են տիրոջը։ Մի անտեսի տիրոջ հանդեպ երկյուղը, և նրան մի մոտեցիր երկբայությամբ։ Կեղծավորություն մի արա մարդկանց առջև, և զգույշ եղիր քո շուրթունքներից։ Մի բացասու քեզ, որպեսզի չընկնես, քո վրա անարգանք չբերես, և Տերը չնվաստացնի քեզ։ Քանզի նրան չմոտեցար տիրոջ երկյուղով, Եկո սիրտը լի է նենգությամբ։